նախագծվելու են բազմաթիվ նոր ուսումնական հաստատություններ, 500 նախադպրոցական հաստատությունների կառուցումը առաջիկա 5 տարիների ընթացքում։ Հաջորդ տարի Փաշինյանի թիմը մտադիր է նոր, բացառիկ ռեկորդներ սահմանել նաև կապիտալ ծախսերի։ Բյուջեից 347 միլիարդ դրամ են հատկացնելու։ Նախատեսված է վերականգնել և նորոգել 500 կիլոմետր ճանապարհ։ Կառավարությունը այս տարվա համեմատ շուրջ 131 միլիարդ դրամով ավելացրել է այն գումարները, որոնցով ճանապարհներ, դպրոցներ, հիվանդանոցներ պետք է կառուցի կամ վերանորոգի։ Տնտեսագետների խոսքով իշխանությունը կարող է հայտարարել, թե նույնիսկ 200%-ով են ավելացրել գումարները, բայց տարվա ավարտին կրկին հայտնվելու ենք կոտրած տաշտակի առաջ։ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ 50%-ով ավելացնելու են կապիտալ ծախսերի փաթեթը, նույն հաջողությամբ կարող են հայտարարել 200%-ով են ավելացնելու, քանի որ նրանք շարունակաբար ձախողում են այդ ծրագրերը, այս տարվա միայն 7 ամիսների հաշվարկով մոտ 30%-ով արդեն ձախողել են կապիտալ շինարարական ծրագրերը։ Երբ բյուջեով սահմանված ծրագիրը թերակատարվում է, մեր տնտեսությունը զրկվում է միլիարդավոր դրամներից։ Տուժում է նաև սովորական քաղաքացին, ստացվում է հարկ ենք տալիս, որ մեզ համար նոր ճանապարհ, նոր հիվանդանոց ու նոր դպրոց կառուցեն, ու տարվա վերջում պարզում ենք, որ այդ բարիքները չկան։ Բերում են բյուջեի նախագիծը ներկայացնելուց, ինչպես անցած տարի, նախանցած տարի։ Մեծ այսպես աղմուկով պաթոսով ներկայացնում, որ տեսեք, կապիտալ ծախսերն ավելացնում ենք, այսքան դպրոց, այսքան մանկապարտեզ, այսքան կիլոմետր ճանապարհ։ Հետո տարին պատտվում է, կատարողականի ժամանակ էլ գալիս են այսպես լղոզում, սխացնում, անցկացնում են այդ թերակատարումը։ Կարող են եւ չիրագործել։ Իսկ թոշակ, նպաստ աշխատավարձ բարձրացնելու դեպքում լղոզել, սվաղել չի կարող կառավարությունը, ասում է ընդդիմադիր պատգամավորը։ Տարվա վերջին հաշվետվություն պետք է ներկայացնի, ինչ գումար է բյուջեից հանել սոցիալական ծախսերի համար։ Եթե թոշակ բարձրացնեն, կամ նպաստ բարձրացնեն, դա արդեն պետք է ծախսեն, չեն կարա չծախսեն, որտեղ այդ մարդիկ կան եւ այդ գումարները պետք է ստանան։ Բայց կապիտալ ծախսերն էլ հազար ու մի պատճառաբանություն, գիտեք, այս իշխանությունների սկզբունքա, բոլորը մեղավոր են ամեն ինչում, բացի իրանցից։ Մասնագետները հիշեցնում են, 2018-ից հետո իշխանությունը ամեն տարի կապիտալ ծախսերը տապալել է։ Հիմնավորում էին, որ առաջ պետական գնումների մրցույթներում կոռուպցիա կար, իրենք էլ փորձում են արմատախիլ անել։ Տնտեսագետ Սուրեն Պարսյանի խոսքով, հիմա Փաշինյանի թիմը չի կարող թերացումների համար այսպես արդարանալ։ Կոռուպցիան հենց պետական գնումների մասով այս 3 տարվա ընթացքում է ծաղկել։ Պետական գնումների 70-80%-ը առանց մրցույթների է լինում։ Մեկը գալիս է ու իր գինը առաջարկում, պետությունն էլ համաձայնվում է ու բյուջեից հանում կլորիկ գումարները։ Եթե մրցույթ արվեր եւ կոնկրետ X կազմակերպությունը ներկայացներ այդ ապրանքի գինը, կարող ենք նշել, բայց առանց մրցույթի նրանք հայտարարում են, մենք արդյունավետ գնում ենք իրականացավ։ Ճիշտ ու ժամանակին իրականացված կապիտալ ծախսերից նաև գյուղատնտեսությունը կարող է շահել, ասում են մասնագետները։ Հիմա էլ կառավարությունը անընդհատ գլուխ է գովում, թե անտոկոս վարկ է տալիս գյուղացուն, բայց երբ գյուղացին ջուր չի ստանում, վարկն էլ է ջուրը ընկնում, գյուղացու ամբողջ տարվա բերքն էլ։ Արդյունքում ստացվում է, որ գյուղացու բերքը չորանում է, ծառը չորանում է, գյուղացին պարտք է ունենում բանկի, այսինքն ակնհայտ է, որ պետությունը ոչ թե լավացնում է գյուղացու վիճակը, այլ վատթարացնում է իր կապիտալ ծախսերի ձախողման արդյունքում։ 2022 թվականի բյուջեի նախագիծն արդեն խորհրդարանում է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը 7% տնտեսական աճ խոստացավ ու գնաց։ Մասնագետները վստահ են, դա մեծ բլեֆ է։ Այս տարվա համար էլ իշխանությունը շուրջ 5% տնտեսական աճ էր խոստացել, բայց չկարողացավ ապահովել։ Կարնե Մանգասարյան, Արփի Սուքիասյան, Վրեժ Մարգարյան եւ Աչե Մատինյան, Հայլուր